Եվ այսպես Alpha News-ի տաղավարում հյուրընկալել ենք Լևոն Քոչարյանին, ազգային ժողովի падգամավոր Հայաստան խմբակցություն, բարի գալուստ, շնորհակալություն հարցազրույցի հրավերն ընդունելու համար եւ առաջարկում եմ սկսենք այս տարվա հավանաբար սխալված չեմ լինի, եթե ասեմ, գլխավոր թեզից, իշխանությունների, թե խաղաղություն է հաստատվել ամեն պատեհ ու անպատեհ առիթով Հայաստանի իշխանությունները տարբեր մակարդակներում այս ֆրազը կրկնում են եւ փորձում են Հայաստանի քաղաքացիներին համոզել, թե խաղաղություն է հաստատվել։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ դրա մասին խոսում է նաև Ադրբեջանի նախագահը, նաև օրեր առաջ է դրա մասին խոսել, բայց իհարկե Ալիևը խոսում է բայցերով։ Սկսենք նրանից, որ խաղաղության համաձայնագիրը ստորագրված չէ միայն, նախաստորագրված է դեռ, պայման ունեն Հայաստանի սահմանադրությունը փոխելը։ Ու դրանից բացի, վերջերս իր վերջին ելույթներից մեկում Արցախի հանրապետության օկուպացված տարածքում Ալիևը նաև հայտարարել է, որ այո, խաղաղություն է հաստատվում, բայց չպետք է մոռանան, երբեք չպետք է ադրբեջանցիները մոռանան օկուպացիան եւ ցեղասպանությունը։ Նկատի ունի Խոջալուն, որի արդյունքում իրականում հենց Ալիևների իշխանության եկան, բայց դրանում իհարկե մեղադրում են հայերին։ Հիմա հարցս հետեւյալն է. խաղաղություն է հաստատվել եւ ինչպես կարող է Հայաստանի սովորական քաղաքացին տեսնել, որ այստեղ մի բան այն չէ։ Դեք ինձ դժվար է խաղաղություն անվանել մի դեպքում, երբ մենք տեսնում ենք ռետորաբանություն Ադրբեջանի կողմից 300,000 ադրբեջանցիների վերադարձը արևմտյան Ադրբեջան, որ նրանք անվանում են Հայաստանը, ինձ դժվար է խաղաղություն անվանել մի դեպքում, երբ որ Ադրբեջանում շատ նվաստացուցիչ դատավորություն է ընթանում մեր հայրենակիցների նկատմամբ, ինձ դժվար է խաղաղություն անվանել այս գործընթացը, որի ընթացքում Ադրբեջանը ստանում է ինչ ուզում է, իսկ Հայաստանը զոհաբերում է իր կենսական եւ ազգային շահերը իօգուտ Ադրբեջանի, սա խաղաղություն չէ, սա զինադադար է կախված մեկ մարդուց եւ քանի դեռ նրանք ստանում են ինչ ուզում են, կշարունակվի այս ամենը, բայց երկարատև առումով մենք միշտ դրա մասին խոսել ենք եւ հիմա էլ կրկնում եմ, խաղաղություն կարող է լինել այն դեպքում, երբ որ քո հակառակորդը, քո թշնամին, քո հարևանը չի ունենա հավակնություն, չի հանդգնի հարձակվել քո վրա, իմանալով, որ կստանա համարժեք պատասխան եւ դա նրա մոտ չի ստացվի։ Այսինքն, քանի դեռ այս բալանսը ուժերի չլինի, միշտ մենք լինելու ենք այս իրավիճակում մեզ պարտադրելու են, այս իշխանություններին պարտադրելու են եւ նրանք էլ խելոք ունազանդ ստորադասելով ազգային շահերը համաձայնվելու են անունը այսպես դնելով խաղաղություն, բայց դա իրականում խաղաղություն չի կարող համարվել։ Նաև նախընտրական որպես գլխավոր գործիք օգտագործելով այս ֆրազն են ամեն դեպքում շարունակում տտել եւ պնդելով թե այլընտրանք չկա։ Հիմա դուք նշում եք, որ կա այլընտրանք եւ միայն Փաշինյանը չէ, որ կարող է իրականում խաղաղություն բերել, ո՞րն է այլընտրանքը։ Ինչպես հասնել խաղաղության առանց այս իրավիճակում հայտնվելու։ Գիտեք, իրավացի հետ ճիշտ եք ասում, երբ որ քննադատվում է այս գործընթացը, հակադարձում է նրանով, այ տեսեք, ուրեմն իրենք պատերազմ են զում, խոսքը բացարձակապես սրա մասին չէ, մենք ուզում ենք իրական խաղաղություն, մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն եւ մեր ազգային շահերը, կենսական շահերը ստորադասելով այդ խաղաղությունը չի լինելու պարզապես, այլ լինելու են շարունակական զիջումներ։ Հիմա տեսեք, նույն օգոստոսի 8-ին Սպիտակ տանը ստորագրված նախաստորագրված փաստաթղթով 42-43 կիլոմետր ճանապարհ անխոչնդոտ, որը Ադրբեջանը անվանում է միջանցք, փաստորեն տրամադրվել է, կարելի ասել Ադրբեջանին կապելու համար, հա, Նախճեվանը հիմնական Ադրբեջանին կապելու համար եւ սա էլ է ներկայացում որպես խաղաղության, այսպես կարևոր մի բաղադրիչ, այնինչ Հայաստանը կարող էր այստեղ եւ հետագայում իշխանապողության դեպքում կարծում եմ պետք է փորձի այստեղ դնել Հայաստանի շահը, որովհետեւ Հայաստանի շահը այստեղ չկա եւ հույս ունենալ, որ որևէ նախաստորագրված փաստաթղթով խաղաղություն է հաստատվել, դա այդպես չէ ու գիտեք նաեւ ինչ են հակադարձում։ Օրինակ մենք մշտապես խոսում ենք, որ պետք է արտաքին քաղաքական օրակարգում Հայաստանի լինի արցախցիների հետ վերադարձի իրավունքը, գոնե իրավունքը ֆիքսել եւ սրա նույնպես հակադարձում է, որ այ տեսեք պատերազմ են ուզում։
երբ որ մենք խոսում ենք Արցախում մեր մշակութային ժառանգության ոչնչացման մասին, ելի նույն ձև են հակադարձում։ Բայց իրականության մեջ հենց այս հարցերն են, որոնք վերհանելուց եւ սա շատ արդարացի եւ նորմալ պահանջ է, երբ որ դու քո երկրի շահերը փորձում ես արտաքին քաղաքական օրակարգում դնել եւ բանակցությունների բան դարձնել, առարկա դարձնել։ Երբ որ իրենք խոսում են, շարունակաբար խոսում են ադրբեջանցիների վերադարձի մասին Հայաստան եւ մենք չենք ուզում նույնիսկ խոսել արցախցիների, որը երկու տարբեր բացարձակ հարցեր են։ Սրա մասին սա խաղաղություն չի, սա ինչ որ ժամանակավոր զինադադար է, որի արդյունքում Ադրբեջանը ստանում է իր պահանջատը ստանում է, իսկ մենք մնում ենք անհասկանալի վիճակում։ Հիմա մեր այլընտրանքը այն է, որ բանակցությունների ժամանակ պետք է մեր օրակարգն էլ հաշվի առնվի։ Նույն սահմանազատման գործընթացը, եթե մենք նայում ենք, ինչա տեղի ունենում, հատվածական Ադրբեջանը ստանում է իր ուզածը եւ մեր համար հասկանալի չէ, թե այդ գործընթացում այն տարածքները, որտեղ ադրբեջանցի զինվորը կանգնած է Հայաստանի սուվերեն տարածքներ, արդյոք դուրս են գալու թե չէ։ Սրա մասով չկա ոչ մի հստակություն, Ադրբեջանի կողմից չկա հայտարարությունները, բայց սրան զուգահեռ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներ խոսում են, որ մենք ունենք օկուպացրած տարածքներ Ադրբեջանից, երբ որ հակառակը մենք չենք լսում, այսինքն այստեղ մենք հավասար համարժեք պահանջներ չենք դնում, նույն սահմանադրության հետ կապված։ Ադրբեջանի սահմանադրությունը հողում ունի 18 թվականի իր սահմանադրության վրա, որտեղ շատ էլ տարածքների մասին է խոսքը, հավակնություններ կան եւ նույնը մենք չենք անում։ Գիտեք, անընդհատ վախենալ որևէ արդարացի պահանջ սեղանին դնելուց եւ դա ներկայացնել որպես խաղաղության հասնելու խոչընդոտ, սա ուղղակի շատ կործանարար է եւ անթույլատրելի է պարզապես։ Ուր է տանում Փաշինյանի նման դիրքորոշումը, եթե հաշվի առնենք նաեւ Բաքվից վերջին արձագանքները Փաշինյանի գործողություններին, սկսած Հայաստանի դեսպանի հետ հանդիպման ժամանակ Իրանի դիմադրությանը եղած արձագանքին Բաքվից նշեցին, թե եթե Հայաստանը գիտեր, որ նման արձագանք է լինելու, պետք չէ գնային եւ այդ հանդիպմանը պարզապես մասնակցեին։ Խոսքս Իրանի բացահայտ դեմ դիրքորոշմաններ այդ Թրամփի ուղի նախագծին։ Դրանից բացի նաեւ Եվրամիության ուղիղ միջամտության ականատես եղանք, ընդ որում բառացի հայտարարվեց դրա մասին, այսինքն եւ Ադրբեջանի կողմից եւ Եվրամիության կողմից միջամտությունը Հայաստանի ներքին գործերին հայտարարվում է բացահայտ։ Որևէ կերպ դա չեն փորձում քողարկել օգնությունը Փաշինյանին, նաեւ ելնենք նրանից, որ Միրզոյանն էր մասնակցում արտաքին գործերի նախարարը Անտալիայի դիվանագիտական ֆորումին ու բացահայտ թուրքական լրատվամիջոցներին ասում էր, որ եթե առաջընթաց չլինի Անկարայի եւ Բաքվի հետ թրեքերում, ապա ընտրությունների ելքը հայտնի չի լինի, այսինքն Փաշինյանը գուցե չկարողանա պահել իշխանությունը ու դրանից հետո անմիջապես մենք ականատես ենք լինում այսպիսի գործողությունների։ Հաշվի առնելով նաև արտաքին այս ֆակտորները, ուր է գնում Փաշինյանը եւ ուր եք առաջարկում գնալ դուք։ Տեսեք, Փաշինյանը երկարատև ռազմավարություն չունի։ Նրա քաղաքականությունը մշտապես այս պայն ինչ որ հարց լուծելն է լինում, առանց նայելու հեռուն թե ինչ կլինի, այսինքն նույն ճանապարհի մասով ինչ որ տրամադրվեց, ես չեմ տեսնում, որ նախորոք մեր բարեկամ Իրանի հետ համապատասխան օրինակ գործընթացներ արվել են, չեն արվել, որովհետև սա շատ զգայուն հարց է ամեն դեպքում։ Երբ որ այդ ճանապարհը հանձնվում է ամերիկյան կոնսորցիումի ներքո, սա շատ զգայուն հարց է, որը նախորոք պետք է լուրջ աշխատանք տանել, որ չառաջացնի տարբեր մտավախություններ մեր բարեկամ երկրի մոտ։ Նույնը Ռուսաստանի մասով, նույնը տարբեր առումով նույն Եվրոպական միության հետ հարաբերություններում, երբ որ դա չի ճիշտ ձևով կոմունիկացնում մեր մյուս բարեկամ երկրի հետ, այստեղ միշտ այսպես իրավիճակային լուծումներ էին մոտ։ Այս պայն ինչ որ բան անի, հետո ինչ որ մի ձև կմարսի կամ, չգիտեմ, Աստված մի դուր կբացի, տրամաբանության մեջ է շատ բաներ արվում։ Ինչը պարզապես սխալ է եւ մեր տարածաշրջանում մենք չենք կարող այդպես լինել։ Մենք պետք է հասկանալ ի վերջո ովքեր են մեր բարեկամները, ովքեր են մեր ճշնամիները եւ այստեղ Թուրքիայից եւ Ադրբեջանից բացի մնացած բոլորի հետ, թե Միացյալ Նահանգների հետ, թե Եվրամիության հետ, թե Ռուսաստանի, թե Իրանի հետ մենք
պետք է փորձենք հենց այս տրամաբանության մեջ շարժվել, բալանսավորելու հնարավոր վտանգները, որը մենք ունենք արևմուտքից եւ արևելքից։ Գալով ներքին քաղաքականությանը, գործող իշխանությունների վարած, կառավարությունը ես եմ հայտնի ֆրազը հիշենք, անցնող տարվա, այսպես ասենք, ներքաղաքական մյուս կարևոր ֆրազներից մեկն էր եւ որը ցույց էր տալիս, թե որ կետին ենք, կարծում եմ, հասել, այն կետին, որ փոխվում են արդեն այն դիրքավորումները, որում իշխանություններն են եւ որում Նիկոլ Փաշինյանն է, նկատի ունեմ, որ այլևս ամենաժողովրդավար ու ժողովրդական, այսպես ասենք, կերպարը, իհարկե այլ գործոններ նաև հաշվի առնելով, այնքան էլ արժանահավատ չի թվում, կարծում եմ նաև իրենց, որտեղ իրենք էլ արդեն հենց սիրելի ժողովրդի հետ խոսում են արդեն ավելի կոշտ տոնով, երբեմն հենց նույն թոշակներին վերաբերող հարցի վերաբերյալ որոշումները կայացնում են եւ այլևս ամենաժողովրդավար, ամենաժողովրդական իշխանության դիրքում չեն։ Սա ինչ է փոխում ներքաղաքական դաշտում, բացի այն, որ փոխվում է Փաշինյանի դիրքավորումը։ Տեսեք, ինչքան այս բռնաճնշումները, այդ խոսույթը, սրա աճը ուղիղ համեմատականն է իր վարկանիշի անկման։ Ինչքան վարկանիշը անկում է ապրում, այդքան մյուս մեխանիզմներով, բռնաճնշումներով, պետական լծակներով, բանտարկելով մարդկանց քաղաքական հետապնդումներով փորձում է ինչ որ ձև այդ վախի մթնոլորտով կոմպենսացնել։ Եվ հիմա ինչ ենք մենք տեսնում, որ ամեն ձև ուզում են ցույց տալ, դե մենք ենք, մեր դեմը խաղ չկա, նույն ոչ միայն որ ասել է կառավարությունը ես եմ, նաև իրենց գործելակերպը ոչ միայն ասում է կառավարությունը ես եմ, այլ ինքը ասում է դատական իշխանությունը ես եմ, իրավապահ համակարգը ես եմ, ազգային ժողովը ես եմ, ամեն ինչ ինքն է եւ փաստացի այդպես է նա գործում։ Մենք տեսնում ենք դատական համակարգում ինչ է կատարվում, նշանակություն չունի կան հիմքեր, չկան հիմքեր, մարդիկ կալանավորվում են եւ ամիսներով մնում կալանքի տակ։ Նույն ազգային ժողովում չկան կարծիքներ իրենց ներսում։ Մեկ մարդ որոշում է եւ այդպես բոլորը խելոք գնում կոճակը սեղմում են։ Եվ բոլոր ոլորտներում է դա։ Նախկինում տեսել ենք ազատումները ամենից թվում էր թե օրենսդրության պաշտպանված պաշտոնյաները մեկ SMS-ով ուղղակի ազատում են իրենց պաշտոնը։ Այնպես որ այսպես մեկ մարդու իշխանություն է, մեկ մարդու ով անհավասարակշիռ, անհեռատես, բազմաթիվ անգամ, այսպես սուտ խոսած, բռնված, խոստումները չպահող, խառնակիչ, այս տեսակ մի մարդու ձեռքը կենտրոնացել է ամբողջ իշխանությունը, ամբողջ մեր երկրի ճակատագիրը եւ իհարկե սա կա հնարավորությունը եւ պետք է փոխենք 2026-ին։ Քաղաքական դաշտի բյուրեղացում կա, խոշոր ընդդիմադիր ուժերի բյուրեղացում, նաև փոքր կուսակցություններ, ինչ է կատարվում, ինչպես եք դուք տեսնում հիմա քաղաքական դաշտը, ինչ է կատարվում։ Դեք հուսադրող բաներ կան իհարկե, նաև մենք հանդիպում ենք տարբեր քաղաքական ուժերի հետ, ներկայացուցիչների հետ եւ տեսնում ենք այն մոտեցումը, որ նաև դասերը որոշ առումով քաղվել է 2021 թվականի ընտրություններից, երբ որ գրեթե 300,000 ձայն ուղղակի փոշիացվել է եւ այս մասով կա դրական ազդակներ, որ շատերը հասկանում են, որ առանձին գնալ մասնակցել ընտրություններին այն դեպքում, երբ որ հստակ երևում է, որ նվազագույն շեմը չես կարող հաղթահարել, հասկանում են շատերը, որ սա սխալ է եւ այս ուղղությամբ դեռ աշխատանք կա տանելու, բայց այս ընդհանուր խոսույթը ես արդեն տեսնում եմ տարբեր քաղաքական, այսպես դերակատարների մոտ, այս ուղղությամբ իհարկե պետք է աշխատել եւ մի քանի ճիշտ խոշոր միավորներ, եթե ձևավորվեն ընդդիմադիր դաշտում, սա կարծում եմ անխուսափելի կդարձնի ուղղակի Նիկոլ Փաշինյանի տապալումը 2026 թվականի ընտրությունների արդյունքում։ Դուք կողմ եք կոնսոլիդացիային, այսինքն սա պետք է ամեն դեպքում։ Սա պետք է, սա պարտադիր է։ Իրապես, իսկապես ընդդիմադիր գործիչները, ընդդիմադիր քաղաքական ուժերը պետք է այս առումով գործեն մի սկզբունքի մեջ։ Ես տեսնում եմ, որ հատկապես վերջին շրջանում դուք հաճախ եք շփվում նաև սովորական քաղաքացիների հետ, ոչ միայն ընդդիմության ձեր գործընկերների, այլև սովորական քաղաքացիների հետ։ Ինչ է կատարվում հանրային տրամադրություններում, ինչ եք արձանագրում, ինչ եք տեսնում, մարդիկ հավատում են նրան, ինչի մասին սկզբում էինք խոսում, այդ խաղաղության պնդումներին, թե մարդիկ երես են թեքում Փաշինյանից, ո՞րն է ձեր տպավորությունը։
Տեսեք, մարդկանց հետ շփում եղել է միշտ, ուղղակի ավելի երևի այնինչ սկսել ենք ցույց տալ մի իրականում փոքր մասն ենք ցույց տալիս, շատ ավելի շփումներ կան։ Միանշանակ կարող ենք ֆիքսել, որ այն վարկանիշը, որը նա ունեցել է, այլևս չունի։ Այսինքն, իսկապես շատերը շատ անկեղծ խոստովանում են, որ աջակցել են, բայց հիասթափվել են, որովհետև ակնկալիք են ունեցել, խոստումներ են լսել, շատերի մոտ իհարկե 20 թվականի պատերազմից հետո եւ դրան հետևող գործողությունների արդյունքում է նաեւ դա եղել։ Շատերի մոտ նաեւ շատ ուրիշ սոցիալական հարցերի հետ կապված տարբեր առումներով այս մարդը տապալել է եւ եթե մենք նայենք 2021 թվականի իր տված խոստումները, իսկ եթե ավելի հետ գնանք 18 թվականի հեղափոխության ժամանակ տված խոստումները, թե ինչ խոստումներով են եկել եւ հետո ինչ են արել, կհասկանանք, որ մարդը ուղղակի խաբել է եւ սա շատերը տեսնում են, շատերն են սա տեսնում, բայց ցավոք դեռևս կան որոշ մարդիկ, մեր ժողովրդի մի հատված կա, որ շարունակում է միգուցե հույս պահել, հավատալ կամ տրվում է տարբեր մանիպուլյացիաներին եւ այս առումով է հենց մեր աշխատանքը շատ ավելի կարեւոր մարդկանց հետ շփվելու, խոսելու, բացատրելու իրականությունը ցույց տալու։ Եվ հենց ձեր աշխատանքը ամենայն հավանականությամբ տեսնելով պետք է այստեղ ասեմ, որ ձեզ թիրախավորում են հատկապես թուրքական եւ ադրբեջանական մեդիա դաշտում, կարծում եմ սրա մասին դուք վստահաբար գիտեք, բայց հատուկ թիրախավորում են, ընդ որում անուն ազգանուններ նշելով, շեշտելով, թե ինչի համար են ձեզ թիրախավորում, հայոց ցեղասպանության հարցում հստակ դիրքորոշում ունենալու համար, պատմական Հայաստանի հարցում հստակ դիրքորոշում ունենալու համար, եկեղեցին պայքարելու վերաբերյալ դիրքորոշում ունենալու համար, թուրքական եւ ադրբեջանական մեդիան թիրախավորում է ձեզ, բայց մյուս կողմից Էրդողանը խոստանում է սիմվոլիկ քայլեր ընտրություններին ընդառաջ եւ նախաստորագրվում է խաղաղության համաձայնագիր, նախաստորագրվում է էլի ընտրություններին ընդառաջ։ Ձեր գործելու, մանևրելու հնարավորությունները եւ ընդհանրապես առաջիկա ընտրություններում ձեր հնարավորությունները նաեւ հաշվի առնելով, որ ձեր դեմ գործում է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլև փաստացի գործում են նաեւ Թուրքիան եւ Ադրբեջանը, որովհետեւ ձեզ թիրախավորում են թուրք-ադրբեջանական պետական մեդիայով, այսինքն սա ինչ որ բանի մասին խոսում է։ Դե իհարկե խոսում է, որովհետեւ եթե մենք նայենք Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիները եւ այն դիրքը, ինչ որ ենք ունեցել ենք, սկսած Արցախից, հետո Հայաստանում, իհարկե պետք է թիրախավորեմ, որովհետեւ մեր երկիրը պահում էր իր ազգային արժանապատվություն, ազգային արժեքները, հզոր բանակ եւ նաեւ իրականում խաղաղությունը կար հենց այդ ժամանակ եւ բնականաբար նրանք պետք է թիրախավորեն։ Նիկոլ Փաշինյանը կարծում եմ ինչ որ մի ժամանակ հետագայում կարժանանա Ադրբեջանում ազգային հերոսի տիտղոսին, կարծում եմ նա ամենից արժանին է, որովհետև այնինչ նա արել է Ադրբեջանի համար, ինչ որ չափով նաև Թուրքիայի համար, իրենց ուղղակի դա չէին կարող անել եւ այս առումով այո, ես հավատում եմ, որ նաև մինչև ընտրությունները այսպես որոշակի առումով իրենք օգնեն վերընտրվելու համար, այսինքն կօգտագործեն տարբեր իրենց մոտ եղած լծակներ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը կարողանա վերընտրվել եւ իրենց պահանջները այսպես անվերապահորեն շարունակի իրագործել։ Ինչի պատրաստվել ընտրություններին ընդառաջ։ Դուք ինչին եք պատրաստվում։ Նախ սկսենք Փաշինյանի գործողություններից, հետո արդեն նաեւ ձեր մասին կհարցնեմ։ Ինչ նոր քայլեր եք ակնկալում, ինչի դեռ կարող է գնալ, բացի այն հարձակումից, որը տեսնում ենք եկեղեցու դեմ, բացի այն գործողություններից, որը տեսնում ենք արդեն Սյունիքի վերաբերյալ, բռնաճնշումներ, քաղբանտարկյալներ, եթե կհամաձայնեք իմ ֆրազների հետ, իհարկե, ինչին պետք է պատրաստ լինել, ինչև ուր կարող է գնալ Նիկոլ Փաշինյանը ընտրություններին ընդառաջ եւ վերընտրվելու համար։ Նա ամեն ինչի, բոլոր տեսակ ստորությունների, նույն բռնաճնշումները միանշանակ ավելի կսաստկանան, հատկապես որ կա այսպես Եվրոպայի չտեսնել այդ ամեն ինչը, սա շարունակվելու է եւ ինքը գնալու է այնքան ժամանակ, քանի դեռ ունի իշխանություն եւ ինքը սարսափում է իշխանություն կորցնելուց եւ դրա համար նա պատրաստ է լինելու ամեն ինչի, այստեղ իլյուզիաներ չկան, որ մի օր ինքը կհասկանա, որ իր արածը սխալ է, չէ, շարունակելու է այնքան, քանի դեռ ինքը տեսնում է, որ դա աշխատում է, ինքը տեսնում է, որ դրանով կկարողանա պահել իշխանություն։
բայց ամեն ինչ ունի ավարտ եւ իր իշխանությունը եւս հավերժ չէ եւ մյուս տարի կան բոլոր նախադրյալները, այսպես գործավարտին հասցնելու։ Տեսեք, մեր անելիքների մասին մենք բազմաթիվ խոսում ենք, շատ դեպքերում, գիտեք, նույնիսկ ոչ թե անելիքի մասին, այլ ինչ որ բաներ չանելու մասին է։ Իրենց դեպքում, որովհետեւ բաներ կար ուղղակի չես հասկանում, ինչ են մարդիկ նման բան անում, այսինքն ինչ են ստանում, նույն եկեղեցու դեմ արշավը։ Չես հասկանում եւ այդ չհասկանալուց է, որ արդեն գնում են ուրիշ ենթադրություններ, դրսից պատվեր, մնացած տարբեր, այսպես բաները, բայց մեր անելիքների մասին ավելի կոնկրետ, իհարկե նախընտրական տարի է, մոտ ապագայում նաև մենք ունենանք ավելի մեծ միջոցառում, որտեղ ավելի ծրագրային կփորձենք ներկայացնել այն ինչի մասին մենք խոսում ենք, այսպես տարբեր հարցազրույցներում, մեր թիմի տարբեր անդամներ ավելի ծրագրային կփորձենք ներկայացնել, բայց մեծ հաշվով, եթե ասենք մենք ինչ ենք անելու, մենք վեր ենք դասելու մեր ազգային շահերը մնացած ամեն ինչից, մենք տանելու ենք ճիշտ արտաքին քաղաքականություն, վերակառուցելու ենք մեր հարաբերությունները մեր բարեկամների հետ, արևմտյան երկրների հետ, Միացյալ Նահանգների եւ շատ մատչելի եւ հասկանալի ձևով ներկայացնելու ենք մեր անելիքները մեր ժողովրդին ու կարծում եմ, որ լայն արձագանք կունենա այդ ամենը։ Շատ ուղիղ կհարցնեմ։ Իշխանափոխությունը հնարավոր է։ Միանշանակ։ Շնորհակալություն հարցազրույցի համար։